40-ամյա Վահրամ Բերբերյանը 2019 թվականի մարտից ապրում է 3 զավակներից 2-ի կարոտը սրտում։ Կինես 2 երեխաներից տարավ իր հետ, երրորդ տղայից չկարողացավ տանել, որովհետև երրորդ տղաս ասես, որ դու ծնող չես։ Ինչպես Վահրամն է պնդում, կնոջ հետ ունեցած խնդիրները եւ նրա կասկածելի վարկը ընտանիքի փլուզման պատճառը դարձան։ Կինես 2 անգամ տանից փախել է եւ ոստիկանություն է դիմել։ Ինձ ոստիկանությանն է հանձնել։ Վահրամի կնոջից ունեցած պահանջների 2 երեխաներին կրկին տեսնելու եւ 3 երեխաներին միասին պահելու ցանկությունների ու կյանքի նոր իրականության մասին երկրիդ հիվ 1 թոք շոուի տաղավարում։ Նոր իրականություն կիսաբաց լուսամուտներից ներս։ Գումարն է միշտ խնդիր եղա իմ կյանքում։ Ուրիշ խնդիր ես չեմ ունեցա իմ կյանքում։ Այսինքն չեք հասցրել աշխատել, չեք կարողացել։ Ես աշխատել եմ, բայց գումարը ես մտածելով չի հերիքում։ Ահա։ Որքան եք աշխատել։ Ես օրական մոյկայում եմ աշխատում, օրը 7-8000, 10000, 15000։ Այդքան գումարը յան չի երիքում։ Ինքը առավել է ուզում ու ինձից պահանջում է տուն առնեմ։ Ես ի վիճակի չեմ տուն առնելու։ Ահա։ Որտեղ էիք ապրում։ Եղվարդում։ Վարձակալած տուն էր։ Ոչ, առել եմ տունը։ Շինարների տունը ծախել եմ, տուն եմ առել։ Լավ, բա ի՞նչ էր պատճառը, այսինքն ի՞նչ տուն էր ուզում, ավելի լավը։ Ինքը ուզում էր 3 սենյականոց տուն, ինքը ինձ ստիպում է, որ ես տունը ծախեմ, 3 սենյակ տուն առնեմ, բայց ես դրան էլ էի համաձայն։ Իսկ եթե ես սև ցուցակ չլնեի, ես դրան էլ էի համաձայն։ Ես հանունի մեր երեխեքի ամեն ինչի համաձայն եմ։ Լավ, ընտանիքում տարբեր տեսակ խոսակցություններ կարող են լինել։ Ինչու ձեր մոտ դարձավ բաժանության պատճառ, այսինքն ո՞նց հասավ դրան։ Ինքը ասեց, եթե չես կարա, ուրեմն ես կբաժանվեմ քեզանից։ Ու այդպես է եղավ։ Հա, ու տենց էլ եղավ։ Ինքը իր խոսքը միջև վերջ տարավ։ Իսկ այս անգամին այդ 2019-ի մարտին նախորդող դեպքերը ի՞նչ պատճառով են եղել, նույն նրա հեռանալու։ Հա, գումարի։ Բա ո՞նց է հետ եկել, կամ ո՞նց եք միացել։ Իմ աղբերը գնաց իրան հետ բերեց, ինքը եկավ, բայց այնց տպավորություն էր, որ ինքը էլի հետ այթալու։ Ինչից էր այդ տպավորությունը։ Դե իա պահվածքից, ես իա պահվածքից հասկանում եի, որ ինքը էլի հետ այթալու։ Իմ աղբերն էլ այնձ ասել, որ ինքը էլի հետ այթալու։ Ես իրան բերել եմ, բայց ինքը էլի հետ այթալու։ Մամանարդ, ինձ ծեծում էր կստիկով։ Ես ու մաման անթոտ ետում էինք բանկ, ինքը անթոտ փող էր հանում բանկից, պապան ավելի լավն էր, քան ստե մաման։ Ինքը ինձ անթոտ ծեծում էր, մենակ աղբերներս են կարոտում, նրանք շատ եմ սիրում հարգում, նրանք մենակ ես նրանք շատ եմ սիրում, կարոտում եմ նրանց, ուզում եմ կրկեմ, համբուրեմ, որ մամա զանգում է, ասում է, ոնց ես, ինչ ես անում, դասերդ լավ է, սովորում ես, մենակ էդ իմ վսյո։ Ես ասում եմ անթատ, ասում եմ ասատեղը, գալիս ենք ես պապան, կռիվ չենք սարքի, ես տատին պապան կգանք, նորմալ կխոսանք, համ աղբերներից կտենանք, համ է։ Ասում է, չէ, հետո։ Ասում է, այս վիրուսները կանցնի նոր։ Ասում է, կարոտել է, մեզ մենակ աղբերներից եմ ասում տենանք։ Սա ամենածանր բանն է, որ կարող է ընտանիքում պատահի։ Ընտանիքի լավագույն շա երեխաների ծնողների հետ համատեղ ապրելն է, միանշանակ դա։ Ուղղակի ես կոչ եմ անում մայր ծնողին, այս իրավիճակները չստեղծի, առնվազն երեխաները կանոնավոր իրար հետ շփվեն, որովհետև ամենածանր բանը, երբ որ պարոն Եկանյան վստահ է, որ մայր ծնողի մեղավորությունն է, մեղավորության խնդիրը չի, որի դե իրեն կոչ արեցիք դրա։ Բայց այս դեպքում եկեք ուշադրություն դարձանք երեխայի կողմից հնչեցված մի նախադասության վրա, որը ասում է, մայրիկին խնդրում ենք ասել, որտեղ ես, կգանք կռիվ չենք անի։ Դա բառացի ցիտում է, որ առնվազն հեռախոսազրույց է, չէ՞։ Ինչ է եղել, այսինքն հանդիպել եք կնոջը ու նորից բռնվել եք վեճի միջև այդ դեպքը, թե դեպքից հետո։ Այս ընթացքում նրա գնալուց հետո։ Հա, դուք չեք էլ պատկերացնում, որ արդեն ձեր տված հարցը արդեն պատասխան էր։ Այսինքն դա նշանակում է, որ դուք դա անընդհատ անում եք։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։
փոխանակ, մեզ օժանդակ են, որպեսզի հնարավոր լինի խնդիրները վերհանելով եւ միայն այդպես է հնարավոր խնդիրը լուծել, վերհանելով ցույց տալով, հիշեք ձեր իսկ ասած այդ ձևաչափերն ու եզրույթները հասարակական պարսավանքի փորձեր օգնելու աջակցության միջոցով դա անել, ստացվում է բացարձակ հակառակը, փնովում են նույն այդ մարդիկ, ովքեր փորձում են իրենց խնդիրները վերհանել, եւ փնովում են նրանք, ովքեր փորձում են նրանց հենց հանրային բաց հարթակում նրանց։ Տիկին Արամյան, դուք հայոց պատմության մեջ երբևիցե դեպք գիտեք, որ ընտանիքի ներսի, հա, ներքին կուխնյա կոչվածին հասարակություն երբևիցե խառնվելա։ Ոչ, մեր հասարակության յուրաքանչյուր անդամ գտնում է, որ ընտանիքը դա նեղ ինտիմ զոնա է, որտեղ ոչ մեկ իրավունք չունի։ Շատ լավ, պարոն Մերաբյան, չի խառնվել, բայց կա արդյոք հանգամանք, որ տեղյակ չի եղել։ Իհարկե տեղյակ է եղել։ Բոլորն են տեղյակ եղել։ Իհարկե, գրեթե բոլորը տեղյակ են եղել, ոչ մեկ չի խառնվել։ Ոնց է ստացվում, որ համայնքը գրեթե միշտ, չասեմ, գերակշռող մեծամասնության դեպքերում միշտ տեղյակ չի համայնքում, իսկ դա խնդիր է։ Այսինքն սպանությունը չէ, չէ՞ մենակ, այսինքն ծայրահեղ բանը չէ, որ պիտի համայնքի ներկայացուցիչը, դա կապ չունի, համայնքա պետարանն է, ոստիկանությունն է, սոցաբաժինն է, կամ ինչ որ մի տեղը, որ տեղյակ պիտի լինի յուրաքանչյուր ընտանիքը, ապրում ապրող այդ համայնքում, պարտավորություն ունի նաև իր համայնքի առաջ, համայնքն էլ այդ ընտանիքի առաջ։ Նամանավանդ, երբ որ այս տեսակ ընտանիքում գոյություն ունի հանրային իշխանության վերահսկողության տակ գտնվող լուրջ սոցիալական արժեք, դա երեխաներն են։ Վերջապես գիտեք, երբ որ այս իրավիճակը լինում է, հենց այդ մտրակի օրենքը պետք է միշտ աշխատի, առողջ զանգվածը, որը պետության վերահսկողության տակ է պարտավորությունների մասով, երեխաները պետք է միանգամից անցնեն պետության հոգակցության տակ, գոնե դրանով ստապության կոչ անեն ծնողները։ Ես նրան չի որ թույլ չեմ տվել իրան տեսնել, բայց ամեն անգամ ինքը բան արել է, մի օր դպրոցից դիմացեց տեսել, մի օր հարևանների մոտ, դրա համար չեմ ուզում իմ տեղը ինքը իմանա։ Վիրուսը որ ընկավ, ասեցի թող մի քիչ հանդարտվի, նոր իրար կտենանք դուրսը, ինչքան ուզում ես շփվի երեխեքի հետ, բայց ոչ իմ տեղը իմանալով, թույլ տալու եմ իրան երեխեքին տեսնել, եթե իրավունքը չունի թույլ չտամ, բայց ուզում եմ իրանից հեռու։ Ես իմ երեխեքին կարում եմ, աշխատում եմ, պահում եմ, մամայինքս էլ օգնում են, ենթադրենք նստած են երեխեքով, երեխային դե չարություն են անում, հոգրս երկու տարեկան է, շորը վեկալեցս հոր վրա բաներեց, հելավ է երեխուն ծեծեց, նախ ինքը չուզեց գար իմ հետ, հետո էլ իրան տղուս անընդհատ պապան փողեր է տալի, դե ես պային այդ ձեր շռայլությունը չեմ կարա թույլ տամ, ոնց որ հիմի ինքն է անում, փող է տալի, իրա ուզած բաներն առնում բերում է տուն, բայց ես չեմ թողալու իրա մոտ, դադարանը ես դնելու եմ, այդ հարցելուց ենք, ինչ որ իրան դրս իրա պապան ասում է, եթե ասում է, ես հիմի մենակ եմ, իմ երեխեքի հետ աշխատում ենք, գալիս եմ տուն, առավոտ էլի նույն պատմությունը, դաշն եմ աշխատում ես, մի անգամ էլ եղել է 5 տարի առաջ, ես թողեցի գնացի, այն ժամանակ երկու երեխեքն էին, Ռուսաստան գնացի մամայինս մոտ, էլի ինքը վա, ես կփոխվեմ, ասի լավ, ես մի շանս եմ կտամ, հանուն երեխեքի, եկա, մի որոշ ժամանակ անցավ, էլի նույն պատմությունը, ինքը փոխվողը չէ։ Նորմալ է հերոցում, որ երեխայի մայրը, ես չեմ վերլուծում նրա ով լինելը, որ կարողանում է բարձրաձայնել մի բան, որ երեխան գնացել է ֆինանսական շահից ելնելով պարզապես։ Մենք հասկանում ենք ինչի մասին է խոսքը։ Բայց եկեք հետ գնանք հաղորդման սկիզբ, այս ընտանիքում խնդիրը գումարն էր, պարոն Վահրամը փաստորեն Նարինեի ջանքերով այսօր դարձել է շռայլ, եւ Նարինեն իր խնդրից է խոսում, որ նա երեխային շռայլելով կաշառեց, պահեց իր մոտ, եւ փաստորեն պարոն Վահրամ, դուք դարձաք Նարինեի երազած ամուսինը, գումարները առանց տնտեսելու օգտագործում եք, եւ հիմա տեսեք, ձեր ընտանիքին իսկապես շատ լուրջ ոչ թե ֆինանսական օգնություն է պետք, այլ շատ լուրջ սոցիալ հոգեբանական օգնություն է պետք։ Սպասենք, միջև լինի կոշտ քայլեր, որ նոր գլխների ստանք, ասենք, ես ինչ եղավ, և պատկան մարմինները պասիվ են, ոստիկանությունը ոչինչ չի կարող անել, այսքան ճակատագրերի պատասխանը ով պիտի տա։ Ոստիկան ասում է Եվրոխորհուրդ ենք, մտեք կնիկդ ինչ ուզի կարանին, ոստիկանը ոտի սկարաբանին, որը նայում այս հաղորդումը, կոչ անենք, որ մի հատ քո հետ հանդիպի, ըտենք օրենք գոյություն ունի, ես ուզում եմ իմանամ,
Խոսքը վերաբերում է նաև ձեր երեխաների մորը։ Պատրաստ եք աշխատելու հարաբերությունների վրա եւ ես հարաբերությունները ասելով բացարձակ նկատի ունեմ ձեր զույգի համատեղ միասին ապրել շարունակելը։ Դուք ծնող եք առաջնահերթ այս դեպքում եւ հետո արդեն անձին, ովքեր կարող են շարունակել զույգ մնալ։ Ձեզ առողջություն եւ նարինեին էլ հորդորս մեկն է, եկեք փորձենք նստել կլոր սեղանի շուրջ բոլորս միասին, ձեր հարցերին պատասխաններ փնտրելու ակնկալիքով։ Եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, խնդրեմ, մենք պատրաստ ենք ձեզ հետ միասին պայքարելու։ Այսօր այսքանը, սա կիսաբաց լուսամուտներն էր, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 եւ Դալմա Մոլ։